Լուսավոր Հայաստանի նախընտրական հերթական հանդիպումն է, Բաքի երեխաները մեկը մյուսի հետևից շտապում են Քրիստ Մարուկյանի մոտ իրենց խաղահրապարակի մասին խոսելու։ Երեխեք ջան, մենք ուզում ենք մեր քաղաքում բոլոր խաղամասերում ունենանք նորմալ խաղահրապարակ, ոչ թե ասենք լինեն կտրված կարևոր ու անկարևոր խաղեր։ Դուք ոչ մի բանով ոչ մեկից վատը չեք, որ ասենք դուք ունենաք այս հնարավորությունը, կարևոր։ Իսկ ասենք ուրիշ քաղաքներում երեխեքը զբաղվեն ունենան այնպես լավ հնարավորություններ։ Կա մեկ ֆուտբոլ խաղ։ Ամենուր դրանով են զբաղված։ Ինչքան էլ փորձ է արվում վանաձորցիներին հետ պահել քաղաքացիական ակտիվ դիրքորոշումից, միևնույնն է, նրանք հստակ գիտակցում են, որ թիմ ընտրություններով որոշվում է իրենց միջավայրի ճակատագիրը, և ի վերջո քվյախացում տուրք են տալիս միմյային խղճին ու սկզբունքին և կատարում ճիշտ ընտրություն, վստահ է Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու ցուցակը գլխավորող Քրիստ Մարուկյանը։ Ժամանակն է, որպեսզի փոփոխություն անենք, և փոփոխության համար այս ռեալ իրական շանսը կորցնելու իրավունքը մենք չունենք։ Երբ 2012 թվականին ազգային ժողովի ընտրություններում Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյանը հաղթեց իշխող կուսակցության թեկնածուին և 4 տարի շարունակ հետընտրական հանդիպումների միջոցով գալիս էր լսելու մարդկանց մտահոգությունները, նրանք հիմնականում խոսում էին համայնքային բնույթի խնդիրներից, հիմա բացառիկ հնարավորություն են ձեռվել լուծելու այդ խնդիրները։ Հիմա ժամանակն է, որպեսզի մարդիկ վստահեն նաև թիմ մակարդակում որոշումներ կայացնելու լիազորությունը, և այդ ու հետ պահանջեն ուղղակիորեն այն կուսակցությունից, որին այս անգամ կընտրեն, որովհետև այդ ժամանակ մեզ հնարավորություն կստեղծվի ստանձնել կոնկրետ թիմի հետ կապված որոշումների կայացման պարտավորությունը, և արդյունավետ կառավարման միջոցով կարող ենք քայլ առ քայլ սկսել լուծել խնդիրները, և մարդիկ կտեսնեն էական տարբերություն կառավարման մեթոդների և մոդելների մեջ։ Բոլորս մի ամուր ուժերով ընտրեցինք մեր ուզած պատգամավորը Մարուկյանը։ Մարուկյանը ոչ մեկը չենք կոչվանել, որովհետև մեր բոլոր լորեցիների ձայնը այդ տղեն հասցրեց տեղ, ինչքան պրոբլեմներ ունենք համայն աշխարհը իմացավ, ու լուրջ փոփոխություններ եղավ, լուրջ հարցեր լուծվեց, ոչ եմ անեմ, որ լավ մտածեք, նոր ընտրեք, շատ լավ մտածեք, որովհետև ամեն ինչն ապագա, յուրաքանչյուր մենք սխալվելու էլ իրավունք չունենք, հետ գնալու տեղ չունենք, անդունդի ենք, ծերին կանգնած ենք, հիմա մեզ պետք է առաջ գնալ։ Սա աշխարհն է։ Իսկ առաջ գնալու մարդ ի՞նչ ապրեց, ճիշտ ընտրություն։ Խնդրեմ են բոլորը ճիշտ ընտրեք։ Քրիստ Մարուկյանը կարևորում է մարդկանց փոխանցած դրական լիցքերն ու աջակցության պատրաստակամությունը, որն էլ թույլ է տալիս հաջորդ քայլն ավելի վստահ կատարել։ Կարևոր է, սակայն, որպեսզի տեղական շահերով պայմանավորված մարդկանց տրամադրվածությունը ևս պատերազմական չլինի, որովհետև հոկտեմբերի 3-ից այդ նույն մարդկանց մասնակցությամբ է իրականացվելու քաղաքի լուսավոր կառավարումը։ Մենք շարունակելու ենք ապրել այս քաղաքում, և մենք ուզում ենք, որ այս քաղաքը զարգացող քաղաք լինի, որտեղ ոչ միայն մենք կուզենանք ապրել, այլ նրանք բոլորը, ովքեր որ այս պահին ապրում են քաղաքում և սպասում են, թե ինչ ճակատագիր կամ ինչ փոփոխություն կլինի քաղաքի հետ։ Հրայր Հակոբյան, Կամոց Ատուրյան, Ելենա Սականյան, Լոռու հեռուստաընկերություն։